Պարոն Ասաջյան, նախ այս նախաձեռնության մասին, այսօր Շառլ Ազնավուրի հրապարակում ցուցադրվում են Շուշիի գորգերը, ինչ կասեք այս մասին? Այդ նախաձեռնությունը, ինչպես ասած, ամփոփում է ստորագրահավաքի այդ նախաձեռնությունը, հիմա տիկին Թովմասյանը ինձ հետ կապվում է, ազգային ասաց, որ նման միջոցառում կա, ուզանայի, որ դուք էլ մասնակցեք ձեր գործերը, ու ես համաձայնվեցին, բայց մեր գործերը հիմա Վանաձորում են, պարզապես դեռ մի քանի ապրում էի, մի 4-5 հատ, որոշեցի մենք էլ մասնակցենք, որովհետև Շուշիի գորգերի թանգարանն է, միակ թրգված կառույցն է այդ պատերազմի ժամանակ, և այլն և այլն։ Պատերազմից հետո այդպես էլ տեղ չգտան գորգերը, ու հիմա էլ հրապարակներում են։ Ի վերջո հարցը լուծվեց, թե ոչ, պարոն Ասաջյան։ Ոչ, հարցը վերջնական լուծում չստացավ, մեկ ամիս առաջ ես հանդիպել եմ նորանշանակ ԿԳՄՍ նախարարի հետ, քանի որ նոր նախարարություն է, նոր քաղաքականություն է, ես ընկալում այդ ամենի նկատմամբ, հանդիպեցինք, այդ ամենը ես ներկայացրեցի, ինչպես է վիճակը, իրանք ԿԳՄՍ նախարարը ասեց, որ մենք կզբաղվենք, բայց կոնկրետ պատասխան չի, մենք շարունակում ենք Վանաձորի թանգարանում ցուցադրել, մինչև ինչ-որ մի հատ վերջնական լուծում լինի այս հարցին։ Եվ այսօր, հա, այսօր երեկը Շուշիի ազատագրման օրն էր և Շուշիի փաստորեն գորգերը հրապարակում են Երևանում, ինչ կասեք ընդհանրապես է ստեղծված իրավիճակի մասին։ Նորից ստեղծված իրավիճակի մասին ինչ կասեք, հա, այս Շուշիի ազատագրման օրը պիտի Շուշիի գորգերը լինեին հենց Շուշիում։ Դժվար, ինչ պետք է ասեմ, բոլորն են այդ վիճակում, ինքը սա ամենավատերից, վատ իրադարձություններից մեկն էր, ինչ պատմական ենք, որում կարողանային նման վիճակում գտնվեինք, դե հիմա այդ է իրավիճակը, բայց մենք չպիտի մեզ կորցնենք, որովհետև մարդ ու կյանքի հանդեպ սա շատ մեծ ազդեցություն է, բայց պատմական, եթե նայեք պատմական, որպես պատմական դարի շրջան, նույն բանը կատարվել ամ երեկ մեր ժողովուրդ հետ 100 տարի առաջ, և ես հուսով եմ, որ ես վիճակից էլ մենք կարողանանք դուրս գանք, բայց արդեն շատ լուրջ բանով, այսպես ասած, փորձնական ծավալով, որ հասկանանք ինչ պետք է անենք և ինչպես պետք է շարժվենք։ Հարարողակարգային հարցեր են, կառավարության, պետական համակարգի, ես չգիտեմ ինչպես։ Մեսիջներ տարբեր ձևի կարելի հասկանալ, հիմա տանշանակում է, որ կառավարությունը, իշխանությունը այդ օրին նշանակություն չի տալիս, ինչպես նախորդ ժամանակ, ինչ-ինչ պատճառներով, դա արդեն վերլուծական աշխատանք է պետք կատարել, կամ իրենցից հարցնել, ինչն է պատճառը, որ այդ ձևի են տարբեր այդ այցելության, որ ամեն տարի մեր իշխանությունը ես ասեցի եմ, որ այո ես նորից պետք է կրկնվեմ, հիմա հետ է իրավիճակը, որ մենք գտնվել ենք, մենք պետք չի, ինչ-որ ընդհանրապես, եթե ժողովուրդի, մարդի կամ մարդու է
ինչ որ բան է կատարվում, ինչ որ նման ստրեսային կամ ճակատագրական բան է կատարվում, մենք այդ վիճակից չենք կարող նմանալ, կամ պետք է ուժեղանալ, կամ պետք է ավելի ուժեղանալ։ Հիմա մենք պետք է հասկանանք, որ այս վիճակից մենք պետք է ավելի ուժեղանալ, ու նորից եմ էլի գրում եմ, սա մեզ համար շատ լուրջ փորձ պետք է լինի, ու այդ ամեն ինչ մեր լուծենք ճիշտ քայլեր անենք, որովհետև մենք կարելի է ասել, նենց իրավիճակում ենք գտնվում, նման վիճակից կամ պետք է չլինենք, կամ պետք է ավելի հզորանալ, այս վիճակից է դեր Հիմա նորից մենք նույն վիճակում ենք, ինչպես եղել է 100 տարի առաջ, հիմա բոլոր ուզում ենք ինչ-որ այս տարածաշրջանում իրենց մասնակցությունը ունենան, հիմա մենք պետք է մեր մենք այն վիճակում չենք, որ կարողանանք շատ ուժ պայմանները ասենք ինչպես լինի, բայց դե Արցախը այսօրվա միակ այս վիճակից դուրս գալ միայն ելքային է, որ միջազգային ուժը կամ Ռուսաստանի տակ, կամ ինչ-որ Միսկի խմբի ուժերի, միջազգային ուժերի կամ Միացյալ Ազգերի ООН-ի ՄԱԿ-ի ուժերի տակ է, դա արդեն կարևոր չի, կարևորը մենք այս ժամանակաշրջանը կարողանանք անցնենք նվազագույն օրոցներով դուրս գանք այս վիճակից։ Շնորհակալություն։